Մենք ունենք մի հիտակի իրավիճակ։ Մի կողմից ներկայացված են փաստեր, մյուս կողմից պետք է բնականաբար երևի փաստերով պատասխանել։ Քանի որ կամ միայն մեկնաբանություն էր, իսկ թվում է գլխավոր խնդիրը այն պետք է լինի, որ նաև մյուս կողմը կարողանա փաստերով հերքել այն գաղափարը ոչ միայն մեկնաբանություններով, թե ինչ է տեղի ունենում։ Քանի որ հիմա խնդիրը գտնվում է իրավական նաև շրջապատող դաշտում, որտեղ եղել են խնդրանքներ և Կիպրոսի դատախազության հիմքի հնարավորության վրա։ Լսում եմ։ Սպասենք, տեսնենք ինչ պատասխան այն կողմից կլինի, բայց առնվազն մի բան պետք է ասեմ, որ սպասեմ տեսնել իրական փաստերը և հույսով եմ, որ այն փաստերին, որոնք վերվել են մամուլում, հատկապես հետաքնող լրագրերներից և հետքի կողմից, անպայման տեսնենք նաև մյուս կողմի ինչ փաստեր կներկայացնի այն խնդիրներին, որոնց մեկնաբանություններով իրենք որևէ խնդիր կապված չունեն։ Ցանկացած մարդ երևի կարող է գրանցելով շորում գաղափար, նույնիսկ ասեցին, որ ցանկացած մարդ կարող է գրանցել ուրիշի անունով երևույթ, այստեղ կցանկանային փաստեր տեսնել, արդյոք դա ինչպես է տեղի ունեցել։ Դրա համար եմ ասում, ես ավելին գաղափարը կարծեի, որ ինձ երևույթներն են այս պարագայում հետաքրքրում, և շատ ուրախ կլինեի, եթե լսեի իսկապես իրավական տեսանկյունից մեկնաբանություններ, թե ինչպես են գրանցում օշորում կազմակերպությունները և ովքեր կարող են կամ ինչ պետք է անել։ Դրանից հետո կարելի է եզրակացություն հայտնել, որտեղ և ինչով ենք զբաղվում, և կցավամ, եթե պարզվի իրականում, որ մենք ունենք այդպիսի իրավիճակ, որտեղ մեր Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները այդպիսի գործունեությամբ են զբաղված, դրա համար պետք է բոլորը հետաքնվի և բոլոր մեղավորները պետք է համապատասխան պատիժները ստանան։ Ես կիսում եմ ձեր տեսակետը, որ ընդդիմությունը ունի մեծ խնդիրներ և նույն ձևի վստահության այդ դեֆիցիտի պրոբլեմը գոյություն ունի։ Ցավոք սրտի մենք պետք է նաև ընկալենք մի երևույթ, որտեղ ինստիտուցիոնալ և արժեքային խնդիրների շրջանակներում դեռ անցնում ենք զարգացման փուլ։ Ես օրինակ հաշվում եմ, որ հաջորդ ընտրությունների շրջանակը լինելու է ավելի հետաքրքիր, քանի որ սերնդափոխության իսկապես թարմ դեմքերի առաջ է գալու։ Շատ ու շատ երիտասարդներ պետք է կարողանան գան առաջ և այդ մի խնդրով էլ փոխեն, որ այն ժամանակահատվածը, որտեղ շատ ժամանակ պայմանավորված եղել անձերի շրջանակում և այդ անձերի խնդրի մեջ շատ դժվար է եղել կոնսոլիդացման երևույթը բերվի։ Ապա մեր մոտ այդ սերնդափոխության խնդիրների հետ միասին փորձենք կարողանանք զարգացման այն քայլերը ձեռնարկենք, որտեղ կարողանանք ինստիտուցիոնալ խնդիրը հասկանանք և արժեքային էլեմենտը, որ երբ որ այս տեսակի կուսակցությունները նաև կարող են իրար հետ արժեքներ կիսել, ապա իրենք կմիանան և չեն կանգնի անձերի խնդրի շրջանակի մեջ։ Դա երևի մենք ունենանք արդեն հաջորդ փուլի շրջանակում, երբ որ իսկապես սերնդափոխությունը կլինի և շատ ու շատ երիտասարդներ կգան առաջ և, այսպես ասած, նոր թարմ դեմքեր մենք կտեսնենք։ Մի քիչ կարելի ասել, որ ունենք պատմական խնդիրներ դրա մեջ, մի քիչ իշխոր չափով կարող են ասեմ մեր ազգին բնորոշ, բայց դա ոչ միայն մեր ազգին են բնորոշ, դա բոլոր տեղերին շատ նմանություն կարող։ Կար մի ժամանակ, որտեղ ամեն ինչ պայմանավորված էր անձով։ Գնալով, երբ որ այդ անձերի դերակատարումը ավելի կնվազի և կդառնա կուսակցական և արժեքային խնդիրների շրջանակը, բնականաբար նաև երևի տեղի կունենա այդ կրիստալիզացիան կամ կոնսոլիդացիայի ավելի ուժեղ գաղափար, որտեղ խնդիրը ես չեմ դնելու, թե եթե ես չեմ համար մեկը, ուրեմն վերջ ես չեմ միանա։ Ես կցանկանայի տեսնել, որ իսկապես տեղային ունենում փոփոխություններ, որ իսկապես գալիս են երիտասարդ ունակ պոտենցիալով, սենց ասած ունակություններով լի մարդիկ և կարողանում են բերել իրենց հետ այդ թարմ ուժի խնդիրը։ Ես կցանկանայի տեսնել, որ Հայաստանում իսկականից խոսքերից անցնում են գործերի, որտեղ որ բոլոր ինստիտուցիոնալ մակարդակներում, սկսած դատական համակարգի բարեփոխումներից ավարտելով բոլոր ինստիտուտների խնդիրների շրջանակում հարգվում է մարդու հանդեպ վերաբերմունքը և քաղաքացին ընկալում ինչպես քաղաքացի։ Կուզենայի տեսնել աշխատավարձերի բարձրացում, կուզենայի տեսնել տնտեսական ազատ իրական հարաբերությունների խնդիրը։ Հնարավոր է սա արդյոք։ Այո, հնարավոր է, եթե կունենանք փոփոխություններ, հնարավոր է, եթե կմնա ամեն ինչ այսպես, ոչ մի բան չի փոխելու, կմնանք այս նույն տաշտակի առջև, այսպես ես նստած։ Իսկ Ռաֆիով Իսկ թվում է, որ առաջինը Ռաֆի շարժումը չի մարել և նա շարունակվելու է, ամբողջ ամառվա ընթացքում
մենք գնալու ենք եւ շարունակելու ենք մեր այցերը մարզերում։ Այն խնդիրը, որտեղ մենք իսկապես կարողացանք մի իրավիճակի վերելացնել, որ մարդիկ սկսել են խոսել, ոչ միայն Երևանում են տեղի ունենում, այդպես ասենք, ակտիվության օջախներ, այլ նաեւ մարզերում են արդեն մարդիկ կարողանում իրենց իրավունքների համար համախմբել, բարձրաձայնել։ Դա արդեն մի նշան է, որտեղ ուղին ընտրված է ճիշտ, ուղղակի ցավոք սրտի դանդաղ է ընթանում այս ամբողջ գործընթացը, և նաև ռեսուրսների խնդրի շրջանակի մեջ ենք մենք գտնվում, բայց այնուամենայնիվ մենք շարունակելու ենք, և վստահ եմ, որ այն խնդիրը, որ Ռաֆին միշտ ասում էր, որ մարդիկ իրենք պետք է պայքարեն իրենց իրավունքների համար, գոնե այդ ուղղության վրա մենք փորձելու ենք ոգեշնչենք և ոգևորենք, և լինենք միշտ մարդկանց կողքին, փորձելով իրենց օգնել հասնելու իրենց բոլոր նպատակներին։ Ասել, որ բոլորս պատկերացնում ենք, որ վաղը միանգամից կհասնենք հաջողության, այդպես չէ, մենք հասկանում ենք, որ սա երկարատև փոփոխության խնդիր է, բայց սա նաև այն խնդրի հետ է կապված, որ ես ասացի, որ ես վստահում եմ, որ ինստիտուցիոնալ իմաստով այդ նոր սերունդը գալով մենք իսկապես կունենանք իրական բարեփոխումներ մեր երկրում, ոչ թե խոսքի և սենց ասած արտահայտությունների միայն դրա այդ մակարդակի մեջ մնալով։ Բնականաբար համաձայն եմ այն իմաստով, եթե մենք գնահատենք մարելու ասած խնդիրը ինչ է նշանակում, հա, թե 100 հոգի են եկել, թե 50 հոգի են, ըստ իս մարելը դրա դա չէ միայն, չէ՞ որ մենք միշտ ունեցել ենք այն պասիվ ընդդիմադիր խնդիրը, մենք դրանց պետք է արթնացնենք, մարելու հարց այն է, երբ որ մարդիկ թևաթափ չեն լինում և չեն կանգնում իրենց գործունեությունը անելը, դա տարբեր գաղափար է մարելու իմաստով, ես այդ իմաստով համաձայն եմ և արտահայտում եմ, որ չի մարել, մենք ինչպես մեր թիմը մեր տեսլականով չենք մարել, թևաթափ չենք եղել և պայքարելու ենք, դրա մեջ մենք չենք տեսնում մարելու խնդիրը։ Մարզային այցելությունների շրջանակներում փորձել հանդիպել նոր մարդկանց հետ, այն մարդկանց հետ, ովքեր որ ժամանակին իրենց համաձայնություն էին տվել կամ եկել էին մեր կողքին կանգնել էին, հանդիպել իրենց, ոգեշնչել իրենց հետ, նորից ներգրավել, նաև նստենք և գնահատենք մեր բոլոր կատարված սխալները և բացթողումները, և կարողանալ ավելի ճիշտ մոտեցումներով քաղաքականությամբ շարժվել առաջ, այնպես որ մեր համար մենք չենք մարել և մենք պայքարելու ենք։ Բնականաբար եթե գնահատենք այն իմաստով, թե ինչքանի մարդ կարող է, եթե այն օրը եղել է 100,000 մարդ հրապարակում, այսօր կարող է 100 մարդ լինի, եթե այդ գնահատականը դնենք, բնականաբար կարելի ասելի շորչապով նաև դուք տեսնում եք մարած իրավիճակ, բայց պետք է գնահատենք, որ սա առաջինը ամառային ինչպես ասած ժամանակահատված է, բայց բացի դրանից մենք ինքներս թևաթափ չենք և շարունակելու ենք պայքարել, և այդ իմաստով մենք չենք մարել։